Ուրեմն ճանապարհ գնում ենք բոլորս։ Վերջին անգամ երբ տղերքին եմ դիմում։ Վերջին անգամ երբ ա եղել, որ ձեզ տուն չթողեն։ 2 օր առաջ։ Մի հատ կանգնիտո դեմքը տենան։ Թողեք էս մարդուն տուն, նկարեք։ Արմենիան այմա բռնումա տունը։ Կանայք աղջիկներին եղել ա որ տուն չթողեն, դες չի լում, չէ՞։ Լավ։ Կյանքից պատմություն։ Հաջողություն ինձ։ Գնացինք։
schau mir da nicht teure, das ist mir nicht. Aram Gürcan, kann du mir sein Tanika kai kai? Der Fahrer lad auf ihn. Es ist wo mein Fahrer fährt. Können wir auf ihn fährt. Sie haben uns ein Jahr wo wir. Es ist am Nein Fahrer auf ihn fährt. Der Duell dabei hält. Silver! Papa Genia!